Կորինթացիների 14-րդ գլուխն ասում է. «Բայց հիմա, եղբայր, եթե ձեզ մոտ գամ եւ լեզուներով խոսեմ, ինչ օգուտ կտամ ձեզ, եթե չխոսեմ ձեզ հետ կամ հայտնությունով, կամ գիտությունով, կամ մարգարությունով, կամ վարդապետությունով»։ Հիմա լեզուներով խոսում ենք, լեզուներով խոսալը չենք մերժում, հրաշալի է, որովհետև լեզուներով խոսացողները դրանք Սուրբ Հոգով մկրտվածներ են, ինչպես Տեր Հիսուսը խոստացավ, որ ինչպես Հովհաննեսն ասեց, որ ես ջրով եմ մկրտում, բայց շատ քիչ հետո կմկրտվեք Սուրբ Հոգով, եւ Տեր Հիսուսն է մկրտողը Սուրբ Հոգով, եւ Հիսուսն ասեց՝ կսպասեք, որ ես մկրտելու եմ ձեզ Սուրբ Հոգով, Երուսաղեմից հեռու չգնաք, որ կգնամ երկիր, ուղարկեմ խոստացած Սուրբ Հոգին եւ ուղարկեց 10 օր հետո Սուրբ Հոգին։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ այդ հոգին հիմա իմ մեջ է, այդ հոգին քո մեջ է։ Եվ եթե այդ հոգու հետ դու համամիտ չես, Ավետարանն ասում է՝ փորձեք, տեսեք, ինչ հոգիներ են ձեր մեջ, որտեղ Աստծո հոգին սիրո հոգի է։ Ամեն։ Հիսուս բոլոր իրեն խաչողներին։